Եթերում ազատ ուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Գերտ Յան Կուպմանը ապրիլի 30-ին կայցելի Հայաստան քննարկելու երկկողմ եւ տարածաշրջանային գործակցության առնչվող հարցեր։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման եւ Տավուշի մարզում իրականացվող գործընթացի վերաբերյալ վերջին օրերին կեղծ եւ հասարակությանը մոլորեցնող թեզեր են հնչում։ Հայաստանի արդարադատության նախարարության արձագանքը դրանց առնչությամբ։ ԵՄ-ում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը հերթական հարցազրույցն է տվել այս անգամ Պոլիտիկոյին, որում անդրադարձել է Հայաստան արևմուտք հարաբերություններին, զրույցի կարևոր շեշտադրումները։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը երկօրյա պաշտոնական այցով կատարում են, որտեղ քննարկել են քաղաքական ու տնտեսական գործակցության հեռանկարները Հայաստանի ու Կատարի միջև։ Ինչ է գլխավոր դատախազությունը պահանջում Բրնագան Ձել Քոչարյանից, Գագիկ Խաչատրյանից եւ մյուսներից։ Ինչ եղավ Վանեցյանի գախնալսման գործը, ինչ վիճակում են հոկտեմբերի 27-ի ԱԱԲ-ության եւ մարտի 1-ի գործերը։ Այս եւ այլ հարցերի է անդրադարձել դատախազ Աննա Վարդապետյանը։ Շուտով կվերագործարկվի երիտասարդական կայարանի դիմաց գտնվող կանգառը, որտեղից շաբաթ եւ կիրակի օրերին ուղևորները անվճար կտեղափոխվեն կենթանաբանական այգի։ Առաջին ավտոբուսը երթուղի դուրս կգա մայիսի 1-ին, կայացել է Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստը։ Փաշինյանը տիկնոջ չալենցավանում ներկայ է գտնվել վարչապետի գաված սեղանի թենիսի սիրողական մրցաշարին, որին առաջին անգամ մասնակցել են միայն դպրոցականները։ Հայ մարզիկները 10 մեդալ են նվաճել բրոնզկամարտի եւ սպորտային մարմնամարզության Եվրոպայի առաջնություններում, օրվա կարևոր մարզական նորությունները։ Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Գերտ Յան Կուպմանը ապրիլի 30-ից մայիսի 4-ը կայցելի Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան քննարկելու երկում եւ տարածաշրջանային գործակցության առնչվող հարցեր։ Նաև մեկնարկը տալու նոր նախաձեռնությունների։ Ապրիլի 30-ին նա կլինի Հայաստանում, կքննարկի ԵՄ-Հայաստան հարաբերությունների ամրապնդման քայլերը, նաև բարեփոխումները եւ տեղահանված անձանց ինտեգրման ուղղությամբ ԵՄ-աջակցությունը։ Նա կհանդիպի վարչապետ Փաշինյանի, կառավարության անդամների, ազգային ժողովի պատգամավորների, բիզնեսի եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը երկօրյա պաշտոնական այցով կատարում են։ Նրանք երկկողմ հանդիպումներ են ունեցել այդ երկրի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, քննարկել քաղաքական ու տնտեսական գործակցության հեռանկարները Հայաստանի ու Կատարի միջև։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչները կատարում ներկայացրել են Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը երկօրյա աշխատանքային այցով կատարում է։ Կատարի արտգործնախարարությունում Արարատ Միրզոյանին ողջունել է վարչապետ, արտաքին գործերի նախարար Շեյխ Մուհամմադ բին Աբդալլահ Ռահման Ալ-Թանին։ Ինչպես Կատարի, այնպես էլ արաբական աշխարհի մյուս երկրների միջև քաղաքական երկխոսությունը բարձր մակարդակի վրա է։ Արձանագրել են զրուցակիցներն ու պատրաստակամություն հայտնել համատեղ ջանքերով ընդլայնել երկկողմ օրակարգը։ Միրզոյանը ողջունել է 2023 թվականին Կատարում եւ Հայաստանում ռեզիդենտ դեսպանություններ բացելու որոշումը։ Միրզոյանի եւ Շեյխ Մուհամմադ Ալ-Թանիի հանդիպմանը հատուկ ուշադրություն է դարձվել տարածաշրջանային փոխկապակցվածության հարցերին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է Հայաստանի կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագրի մանրամասներն ու առավելությունները, որպես ծոցի երկրների եւ Սև ծովի միջև ենթակառուցվածքների զարգացման լավ հնարավորություն։ Միրզոյանը հանդիպում է ունեցել նաեւ Կատարի պետության խորհրդատվական խորհրդի նախագահ Հասան բին Աբդալլահ Ալ-Ղանիմի հետ։ Այս հանդիպման ընթացքում եւս զրուցակիցները ընդգծել են, որ երկկողմ հարաբերություններն ունեն զարգացման մեծ ներուժ։ Դրա մասին են վկայում երկու խորհրդարաններում արդեն ձևավորված բարեկամական խմբերը։ Անդրադառնալով Հարավային Կովկասում հարատև խաղաղության հասնելուն ուղված ջանքերին, նախարար Միրզոյանը կրկին խոսել է Հայաստանի կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագրի մասին, այն ներկայացնելով որպես կայուն զարգացման առհավատ չափ։
Կատարում հանդիպումներ է ունեցել նաև փոխարտ գործնախարար Վահան Կոստանյանը։ Կատարի ներդրումային գործակալության ներդրումների հարցով փոխտնօրենի հետ հանդիպմանը զրուցակիցները մտքեր են փոխանակել տնտեսական գործակցության ուղղության պարկա հեռանկարների վերաբերյալ։ Կոստանյանը նաև ներկայացրել է Հայաստանի տնտեսական գրավչությանը նպաստող գործոնները, Հայաստանի կառավարության կողմից նախաձեռնված ծրագրերը և ներդրումային հնարավորությունները։ Կատար է մեկնել նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Նա կմասնակցի և ելույթ կունենա Կենտրոնական Ասիայի և Ադրբեջանի հետարաբական տնտեսական գործակցության ֆորումի երրորդ հանդիպմանը։ Համաժողովի շրջանակներում Բայրամովը նաև երկկողմ հանդիպումներ կունենա։ Կհանդիպեն արդյոք Միրզոյանն ու Բայրամովը, կողմերը չեն հայտնում։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանի ու Ադրբեջանի ագնախարարներ Արարատ Միրզոյան ու Ջեյհուն Բայրամովը կհանդիպեն Ալմաթիում, տեղեկությունը հաստատել է ագնամամուլի քարտուղար Անի Բադալյանը։ Իսկ Ղազախստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ Ղազախստանի իշխանությունները Միրզոյան-Բայրամով բանակցություններում հանդես չեն գալու որպես միջնորդ։ Նա նշել է, որ առաջիկա հանդիպումը կանցկացվի բացառապես կողմերի միջև։ Ադրբեջանի Միլի Մեջլիսի արտաքին հարաբերությունների և միջխորհրդարանական հանձնաժողովի անդամ Ռասիմ Մուսաբեկովը առաջարկել է Արսվաշենը վերադարձնել Հայաստանին։ Այս մասին նա հայտարարել է Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, որում անդրադարձ է կատարվել Ադրբեջանի օկուպացիայի տակ գտնվող Հայաստանի Արսվաշեն բնակավայրի ճակատագրին երկու երկրների միջև սահմանազատման գործընթացի համատեքստում։ Մուսաբեկովը նշել է, որ էքսկլավների հարցը փոխադարձ խնդիր է, որը պահանջում է ինչ-որ փոխանակում կամ փոխզիջում, և եթե ճանապարտրվի Հայաստանին, պետք է գազ, ջուր, լույս ապահովել և պաշտպանել այդ ճանապարհները։ Մուսաբեկովի հայտարարությունը Ադրբեջանում քննադատությունների է արժանացել։ Պատգամավորներից մեկն ասել է, թե Արցվաշենը վերադարձնելու դեպքում սպառնալիքի տակ կհայտնվեն Շնխի գոտու 28 գյուղերը, նաև Գյանջա ձգվող ամբողջ տարածքը։ Գեարքունիքի մարզի Արցվաշեն բնակավայրը ադրբեջանական օկուպացիայի տակ է 1992 թվականին օգոստոսի 8-ից։ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման և Տավուշում իրականացվող գործընթացի վերաբերյալ վերջին օրերին կեղծ և հասարակությանը մոլորեցնող թեզեր են հնչում, որոնցից ամենատարածվածներին իրավական տեսանկյունից անդրադարձել է Հայաստանի արդարադատության նախարարությունը, փորձագետներին և գործընթացով հետաքրքրված այլանձանց հորդորելով զերծ մնալ կեղծ տեղեկություններ տարածելուց։ Թեզ առաջին. Իշխանության կողմից Հայաստանի տարածքի փոփոխություն է իրականացվում։ Տավուշի մարզից տարածքներ են հանձնվում Ադրբեջանին։ Խախտվում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որը քրեորեն պատժելի արարք է։ Պետական սահմանի փոփոխություն կարող է իրականացվել միայն հանրաքվեով։ Պատասխան. Հանձնաժողովների միջև ստորագրված արձանագրությամբ և իրականացվող գործընթացով որևէ պարագայում խոսք անգամ չի կարող գնալ Հայաստանի ինքնիշխան տարածքի որևէ մաս այլ պետությանը հանձնելու մասին։ Իրականացվող գործընթացը ոչ թե տարածքի փոփոխության, այլ պետական սահմանի վերարտադրությանը և տեղորոշմանն է առնչվում, իսկ պետական սահմանի մասին օրենքի առաջին հոդվածի երկրորդ պարբերության համաձայն պետական սահմանը որոշվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով և Հայաստանի Հանրապետության օրենքով, որտեղ խոսք չկա պետական սահմանը հանրաքվեի միջոցով որոշելու մասին, և տվյալ դեպքում որպես Հայաստանի Հանրապետության պետական սահմանի որոշման հիմք հանդիսացող միջազգային պայմանագրեր են հանդիսանում 1991 թվականի Ալմաաթայի հռչակագիրը և Մինսկի համաձայնագիրը։ Թեզ երկրորդ. Այն չորս գյուղերը, որի տարածքում իրականացվում է սահմանազատում, պատկանում են Հայաստանին, քանի դեռ սահմանազատման գործընթացում հակառակը չի ապացուցվել։ Պատասխան. ԽՍՀՄ գոյության ժամանակահատվածում առկա իրավական ուժ ունեցող քարտեզներով, այդ թվում սահմանազատման գործընթացում հանձնաժողովների համաձայնեցրած քարտեզներով քննարկվող 4 գյուղերը պատկանել են խորհրդային Ադրբեջանին։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության տարածքում առկա վարչատարածքային միավորների, մարզերի ու համայնքների, այդ թվում Տավուշի մարզում ընդգրկված համայնքների տարածքները եւ բնակավայրերի ցանկը սահմանված են 1995 թվականի նոյեմբերի 7-ի ընդունված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, որտեղ խնդրու առարկա 4 գյուղերը ներառված չեն։ Հետևաբար նշված գյուղերի Հայաստանի Հանրապետության պատկանելության իրավական հիմքերի առկայության մասին խոսք լինել չի կարող։ Թեզ երրորդ. Խախտվում են պետական սահմանի մասին Հայաստանի օրենքի պահանջները, տարածքի փոփոխության վերաբերյալ համաձայնության հնարավոր է հասնել միայն միջազգային պայմանագրերի միջոցով։ Հայաստանի պետական սահմանը սահմանազատվում է առանց համապատասխան միջազգային պայմանագրի կնքման և ազգային ժողովի կողմից վավերացման, իսկ սահմանազատման Հայաստանի հանձնաժողովը իրավունք չունի Հայաստանի սահմանի փոփոխության հարց որոշել։
Պատասխան. Հայաստանի Հանրապետության տարածքի կամ սահմանի փոփոխության գործընթաց չի իրականացվում։ Ներկայում իրականացվող գործընթացը պետական սահմանի վերարտադրության և տեղորոշման գործընթացը արդեն իսկ ընդունված համապատասխան միջազգային պայմանագրերի 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի և Մինսկի համաձայնագրի և դրանցով որոշված ու միջազգայնորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հիման վրա։ Հազարժողովների հանդիպան արդյունքներով տարածված հաղորդագրությամբ մատնանշված է, որ 4 գյուղերի հատվածում սահմանազատումը նախնական է, մինչև սահմանազատման գործընթացը ամբողջական ավարտը, իսկ սահմանազատման գործընթացի ամբողջական ավարտը հաստատող փաստաթուղթ պետք է արդեն հանդիսանա Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվող պետական սահմանի մասին միջազգային պայմանագիրը։ Թեզ 4. Առանց քարտեզի վրա սահմանազատում իրականացնելու ներկայում իրականացվում է դեմարկացիա տեղանքում սահմանային սյուներ տեղադրելու միջոցով, ինչը Հայաստանի ու Ադրբեջանի հանձնաժողովների միջև ապրիլի 19-ին ձեռք բերված պայմանավորվածության խախտում է։ Պատասխան. Սյուների տեղադրումն իրականացվում է կողմերի համաձայնեցրած քարտեզների հիման վրա Հայաստանի Հանրապետության Սահմանազատման Հանձնաժողովին կից աշխատանքային խմբի կողմից, որը ձևավորվել է հենց նկարագրության նախագծի կազման նպատակով, եւ այն հատվածներում, որտեղ տեղադրվում են սյուներ, առկա չէ որևէ տարաձայնություն երկու երկրների աշխատանքային խմբերի միջև։ Տեղադրվող սյուները ծառայելու են որպես կողմնորոշիչ, արձանագրություն նկարագրությունը կազմելու եւ հանձնաժողովների հաստատման առաջիկայում ներկայացնելու համար։ Սյուների տեղադրման գործընթացը որևէ կերպ չի հակադրվում հետագայում, մինչև մայիսի 10-ին ինչը արձանագրություն նկարագրությունը հանձնաժողովների կողմից հաստատելուն։ ԵՄ-ում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը հերթական հարցազրույցն է տվել այս անգամ Պոլիտիկոյին, որում անդրադարձել է Հայաստան-Արևմուտք հարաբերություններին։ Բալայանը ընդգծել է, որ Հայաստանը շարունակում է ամրապնդել իր հարաբերությունները և Եվրամիության, և Միացյալ Նահանգների հետ, սակայն դա որևէ կերպ ուղղված չէ Մոսկվայի դեմ։ Հայաստանի արտաքին քաղաքականության փոփոխությունը, որը հանգեցրել է Եվրամիության հետ ավելի սերտ հարաբերությունների հաստատման, ուղղված չէ Մոսկվայի դեմ։ Այս մասին Պոլիտիկոյին տված հարցազրույցում ասել է Եվրամիությունում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը։ Նա մասնավորապես նշել է. Հայաստանի աշխարհագրությամբ է պայմանավորված, որ նա պատմականորեն և գործնականում այնքան շատ կապեր ունի Ռուսաստանի հետ, որ միայն վառ երևակայություն ունեցողները կարող են մտածել, թե Երևանը ինքնասպանության քայլի կգնա, փորձելով խարխլել Մոսկվայի շահերը տարածաշրջանում։ Բալայանի խոսքով Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունները հիմնված են Հայաստանի ազգային շահերի վրա։ Ներկայումս մեր ազգային շահերը պահանջում են, որ մենք օրինակելի հարաբերություններ ունենանք ԵՄ-ի և դրա անդամ բոլոր երկրների հետ։ Սա չի ազդում հայ-ռուսական բարձր մակարդակի հարաբերությունների վրա, և սա այն է, ինչ մենք ցանկանում ենք բացատրել մեր ռուս գործընկերներին։ Ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը, որտեղ Եվրահանձնաժողովի նախագահը հայտարարեց, որ Եվրամիությունը առաջիկա 4 տարիների ընթացքում Հայաստանին կտրամադրի 270 միլիոն եվրո դրամաշնոր։ Պարբերականը նկատում է, որ Ռուսաստանը ներկայում մենաշնոր ունի Հայաստանի էներգետիկ ցանցերի, երկաթուղու և առանցքային ապրանքների ներմուծման ոլորտում։ Չնայած որ Ռուսաստանը վերջին 30 տարիների ընթացքում ակտիվ մասնակցել է տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններին և Հայաստանի հետ ունեցել է ռազմական պարտավորություններ, այնուամենայնիվ հայ-ռուսական հարաբերությունները վերջին տարիներին սրվել են, այն բանից հետո, երբ Կրեմլը հրաժարվել է աջակցել Հայաստանին Ադրբեջանի դեմ երկարատև հակամարտությունում։ Մոսկվան 2020 թվականի պատերազմից հետո ավելի քան 1000 խաղաղապահ էր տեղակայել Լեռնային Ղարաբաղում, որոնք իրենց անգործությամբ նպաստել են, որ 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսի Արցախում և տեղի ունենա հայաթափում։ Ռուս խաղաղապահները լուր հետևել են, թե ինչպես է 100,000 արցախցի, թողնելով իր տունն ու հայրենիքը, բռնի տեղահանվում Հայաստան։ Սեպտեմբերի դեպքերին նախորդել էր Հայաստանի վարչապետի հարցազրույցը Պոլիտիկոյին։ Նիկոլ Փաշինյանը պարբերականին ասել էր, որ Հայաստանն այլևս չի կարող ապավինել Ռուսաստանին անվտանգության հարցում և ժողովրդավարական բարեփոխումներ իրականացնելու համար գովաբանել էր արևմտյան երկրներին։ Վերջին շրջանում նաև սրվել են Հայաստան-ՀԱՊԿ հարաբերությունները։ Հայկական կողմը դեֆակտո չի մասնակցում ՀԱՊԿ կառույցի որևէ աշխատանքի։ Ավելին, Հայաստանը պատրաստվում է ամերիկյան զորքերի հետ համատեղ զորավարժություններ կազմակերպել։ Ըստ Բալայանի, Հայաստանի այս քաղաքականությունը չպետք է դիտարկել որպես շրջադարձ դեպի արևմուտք ի հաշիվ Ռուսաստանի։
Նա ասել է. Հաճախ ռուս դիվանագետների հետ քննարկում ենք մեր քաղաքականությունը, և ես պատմում եմ մեր քայլերի մասին, սակայն դեռևս որևէ հակափաստարկ չեմ լսել նրանցից, թե ինչու չպետք է Հայաստանը լավ հարաբերություններ ստեղծի արևմուտքի հետ։ Ռուս դիվանագետները ևս կարծում են, որ Հայաստանի տնտեսության մեջ եվրոպական և ամերիկյան ներդրումները չեն վնասում Ռուսաստանի շահերին։ Սակայն ռուս պաշտոնյաներն ամենևին այդ կարծիքին չեն։ Արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը վերջերս մեղադրել էր Հայաստանի իշխանությանը Եվրոպայի և ԱՄՆ-ի հետ հարաբերությունների ամրապնդման համար, նշելով, որ Հայաստանի այդ քաղաքականությունը հանգեցնելու է Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների փլուզման։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել. Ինչ է գլխավոր դատախազությունը պահանջում բռնագանձել Քոչարյանից, Գագիկ Խաչատրյանից և մյուսներից, ինչ եղավ Վանեցյանի գաղտնալսման գործը, ինչ վիճակում են հոկտեմբերի 27-ի ահաբեկության և մարտի 1-ի գործերը, այս և այլ հարցերի է անդրադարձել դատախազ Աննա Վարդապետյանը։ Շուտով կվերագործարկվի երիտասարդական կայարանի դիմաց գտնվող կանգառը, որտեղից շաբաթ և կիրակի օրերին ուղևորները անվճար կտեղափոխվեն կենդանաբանական այգի։ Առաջին ավտոբուսը երթուղի դուրս կգա մայիսի 1-ին, կայացել է Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստը։ Փաշինյանը տիկնոջ չալենջավանում ներկա է գտնվել վարչապետի գաված սեղանի թենիսի սիրողական մրցաշարին, որին առաջին անգամ մասնակցել են միայն դպրոցականները։ Հայ մարզիկները 10 մեդալ են նվաճել բրոնզքամարտի և սպորտային մարմնամարզության Եվրոպայի առաջնություններում, օրվա կարևոր մարզական նորությունները։ Շարունակում ենք թողարկումը, ինչ է գլխավոր դատախազությունը պահանջում բռնագանձել Քոչարյանից, Գագիկ Խաչատրյանից և մյուսներից, ինչ եղավ Վանեցյանի գաղտնալսման գործը, ինչ վիճակում են հոկտեմբերի 27-ի ահաբեկության և մարտի 1-ի գործերը։ Այս և այլ հարցերի անդրադարձել դատախազ Աննա Վարդապետյանը, որն այսօր ազգային ժողովում էր պետաիրավական հարցերի հանձնաժողովի նիստում ներկայացնելու դատախազության 2023 թվականի գործունեության մասին հաղորդման զեկույցը։ 25 միավոր անշարժ գույք 4 միլիոն դոլարի ավանդ արժե թուղթ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը Հայաստանի դատախազության 2023 թվականի գործունեության մասին հաղորդման զեկույցում ներկայացրեց, թե ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմումներով Ռոբերտ Քոչարյանից ինչ է պահանջում բռնագանձել դատախազությունը։ Դատախազությունը պահանջ է ներկայացրել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանից եւ նրան փոխկապակցված 7 անձից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձը։ 25 միավոր անշարժ գույք, 5 տրանսպորտային միջոց, մասնակցություն Հայաստանյան և Արտասահմանյան 16 իրավաբանական անձում, ավելի քան 4 միլիոն ԱՄՆ դոլարի ավանդ արժե թուղթ, շուրջ 10 միլիարդ դրամի համարժեք փոխհարությունների պահանջի իրավունք, ավելի քան 35 միլիարդ դրամ։ ՊԵԿ նախկին նախագահ ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանից ու նրան փոխկապակցված անձանցից էլ դատախազությունը պահանջում է բռնագանձել 200 միավոր անշարժ գույք, 13 տրանսպորտային միջոց, մասնակցություն Հայաստանյան ու Արտասահմանյան 29 իրավաբանական անձում, ավելի քան 1.4 միլիոն դոլարի ավանդ և արժե թուղթ։ Հաջորդիվ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հետաքրքրվեց, թե ինչու էր ԱԱՑ նախկին պետ Արթուր Վանեցյանը հեռախոսով խոսում ՀԱՊԿ-ի, Խաչատուրովի և Ռոբերտ Քոչարյանի դատավարության մասին։ Ըստ նրա, մինչև օրս անհասկանալի է, թե ինչ է հայտնի դարձել ազգային անվտանգության ծառայության նախկին տնորեն Արթուր Վանեցյանի, հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հեռախոսազրույցների գաղտնալսման գործից։ Նա մի դեպք պատմեց, երբ դեռ Արթուր Վանեցյանը մասնակցում էր ԱԺ խորհրդի նիստերին, երբ դեռ մանդատը վայր չէր դրել։ Նիստերից մեկի ժամանակ դուրս գալուց խնդրեց հետ զրույց ունենալ, եւ պարոն Վանեցյանը ասացի, ինչ խնդիր կա, ասես պարոն Փաշինյան, դուք ձեր հրապարակային խոսքում միշտ ասում եք գաղտնալսված ազգային ապնողության ծառայության նախկին տնօրեն։ Բնականաբար ես ասացի, պարոն Վանեցյան, իսկ դուք գաղտնալսված չեք եղել։ Եվ ասացի, քանի դեռ բացահայտված չի այդ դրվագը ձեր կառավարման ժողովրդաշրջանի հետ կապված, ես շարունակելու եմ այդպես էլ իմ խոսույթում օգտագործել այդ բարեկապակցությունը։ Ինք ասես բացահայտված է։ Ի պատասխան Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն ասաց, որ այդ գործի հետ կապված գաղտնիության սահմանափակում կա, որի պատճառով գործով շատ մանրամասներ հրապարակային չեն դարձել։ Խոսանում եմ, որ ձեր նշած համատեքստում, եթե դուք մեզ մի փոքր ոչ հրապարակային տվյալ տաք, թե ինչ անվան մասին է խոսքը, մենք կնախաձեռնենք, որպեսի հանձնարարության շրջանակներում կրկին վարույթի ընթացքում ստուգվի նաև ձեզ
հայտնած անձի մասնակցության մասին։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը մանրամասն ներկայացրեց նաև մարտի 1-ի գործի ընթացքի վերաբերյալ, նշելով, որ տարվա ընթացքում շատ ինտենսիվ աշխատել են վարույթի հետ։ Վճռաբեկ դատարանը գլխավոր դատախազի բողոքի հիման վրա դիմել է սահմանադրական դատարան։ Վճռաբեկ դատարանին խնդրել են քննարկել, թե արդյոք վարույթ իրականացնող մարմնին որակումը փոխելու դատավարական հնարավորություն կտրվի։ Նախկին որակումը, որը որ սահմանադրական դատարանը ճանաչեց ըստ էության գլոբալի մասով, այսպես էլ մարդկային լեզվով ասած հակասահմանադրական, մեզ թույլ չի տալիս, որպեսզի մենք այլ հոդվածով արարքը վերավորակենք, այն անձանց մասով, ովքեր որ միջդատական վարույթում են, իհարկե վերավորակումը տեղի է ունեցել, բայց դատական քննության փուլում այդ գործի հակազմը չկա։ Սպասում ենք, թե ինչ դիրքորոշում կհայտնի սահմանադրական դատարանը վճռաբեկ դատարանի դիմումի հիման վրա, որպեսզի հասկանանք, կարող ենք արդյոք 3 նախկին պաշտոնատարանձի հետ կապված արարքը վերավորակել։ Վարդապետյանը նշեց, որ մարտի 1-ի գործով վաղեմության ժամկետի անցման խնդիր միևնույն է կառաջանա։ Այստեղ տարբերությունն արդարացնող եւ ոչ արդարացնող հիմքով հետապնդման դադարեցումն է։ Գլխավոր դատախազը նաեւ նշեց, որ վարույթից անջատվել եւ 2023 թվականի օգոստոսի 12-ին մեղադրական եզրակացությամբ դատարան է ուղարկվել քննչական խմբի քննիչի կողմից պաշտոնեական լիազորությունները չարաշահելու դեպքի արդիվ քննված վարույթը։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ի ահաբեկությանը, ապա ըստ գլխավոր դատախազ գործը վերաբացված է, քննությունը շարունակվում է։ 30 քրեական գործով կայացված մեղադրական դատական ակտերը բեկանվել են, սրանք վերաբերում են մարտի 1-ին մասնակցած անձանց նկատմամբ հարուցված քրեական հետապնդումներին, կայացվել են արդարացման դատական ակտեր եւ 1 մասնակի արդարացում 1 անձի վերաբերյալ։ Այս 30 գործերից 16-ով բողոքը ներկայացված է եղել գլխավոր դատախազության կողմից։ Աննա Վարդապետյանի խոսքով դատական քննությամբ ավարտված գործերով 2023 թվականին պետությանը վերադարձվել է 173 միլիոն 385 հազար դրամ, մինչ դատական վարույթում գտնվող գումարը կազմում է 34 միլիարդ 325 միլիոն 746 հազար դրամ։ Ապօրինի ցակում ունեցող դուքի բռնագանձման գործառույթի շրջանակներում հակակոռուպցիոն դատարանը ներկայացվել 71 հայց, որոնցով բռնագանձման ենթակա գումարի չափը կազմել է 384 միլիարդ 55 միլիոն 372 հազար դրամ։ Բռնագանձման են ենթակա նաև 832 անշարժ և 161 շարժական գույք, ինչպես նաև 283 իրավաբանական անձում մասնակցություն։ 2023 թվականին դատարան ուղարկված գործերի թիվը գրեթե կրկնակի 91.4%-ով գերազանցում է 2022 թվականի ցուցանիշը։ Միաժամանակ արձանագրվել է հանցագործությունների բացահայտման ցուցանիշի նվազում մոտ 15%-ով։ 2023 թվականին արձանագրվել է առանձնապես ծանր հանցագործությունների 1678 դեպք, 2022 թվականին 880-ը։ 1678 դեպքից 1132-ը հանկարծամահության դեպքերն են, որոնք մինչև անցյալ տարվա երկրորդ կիսամյակ չէին հաշվարկվում որպես հանցագործություն։ Առանց հանկարծամահության դեպքերի 2023 թվականին կատարվել է 546 առանձնապես ծանր հանցագործություն։ Գլխավոր դատախազը տեղեկացրեց նաև, որ Հայաստանում թմրանյութերի շրջանառության վերաբերյալ առկա է ահագնացող պատկեր, գրանցվել է մոտ 124%, իսկ բացահայտելիությունը կազմել է ընդամենը 10.5%։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյոս Ասատ Լուրեր։ 2023 թվականին մեկնարկած ծրագրով հարմարավետ պայմաններ կապահովեն Երևանի 4 պոլիկլինիկաներում։ Նախատեսվում է եւս 6-ի հիմնանորոգում, այս մասին քաղաքապետ Տիգրան Ավինյանին զեկուցվել է գործակարգավարական նիստի ժամանակ։ Տեղեկացվել են նաեւ, որ ամբողջությամբ արդիականացվել են մետրոպոլիտենի երիտասարդական կայարանի արտաքին ու ներքին լուսավորության համակարգերը։ Ի դեպ, շուտով կվերագործարկվի այդ կայարանի դիմաց գտնվող կանգառը, որտեղից շաբաթ եւ կիրակի օրերին ուղևորները անվճար կտեղափոխվեն կենտրոնաբանական այգի։ Առաջին ավտոբուսը երթուղի դուրս կգա մայիսի 1-ին, ժամը 11-ից սկսած։ Նիստում քննարկված մյուս կարևոր հարցերը ներկայացվող տեսանյութում։ Երևանում կկառուցվի բարձրագույն վարպետության համալիր մարզադպրոց։ Այն, փոխքաղաքապետ Արմեն Փամբուխչյանի խոսքով, լինելու է բազմաֆունկցիոնալ, որտեղ կանցկացվեն ոչ միայն մենապայքարային, այլև տարբեր մրցաշարեր։ Երևանի եւ ազգային հավաքականների, ինչպես նաեւ տարբեր երկրների մարզիկների համար հնարավորություն կստեղծվի անցկացնել ուսումնամարզական հավաքներ։ Մարզադպրոցի նախագիծը պատրաստ է, միայն բացակայում է հեծի տեխնիկական պայմանների համաձայնեցումը։ Պատրաստ է նաև Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցի նոր շենքի կառուցման նախագիծը, այն փորձաքննության փուլում է։ Կենտրոնը կունենա ժամանակակից չափորոշիչներին համապատասխան շենքային պայմաններ, մարզումների համար 2 դահլիճ, սպորտային եւ գեղարվեստական մարմնամարզության համար
մրցումային դահլիճ, նախատեսված 532 անձի համար։ Շինարարության մեկնարկը նախատեսվում է 2024 թվականի երկրորդ եռամսյակում, ավարտին կհասցվի 2026 թվականին։ Մարզադպրոցի կառուցումը շատ կարևոր է Երևանի համար, արձագանքեց քաղաքապետ Տիգրան Ավինյանը եւ հորդորեց խոշոր շինարարական ընկերություններին մասնակցել մրցույթին։ Ազարնի դպրոցի հետ կապված բաղականի սեղմ ժամկետներ ունենք դրված շինարարության համար, ընդամենը 2 տարում պետք է հսկայական կոմպլեքսի շինարարությունը ավարտված լինի։ Շատ կարևոր նախագիծ է Երևան քաղաքի համար, աշխարհի առաջնությունն ենք պլանավորում ընդեղ անցկացնել։ Երևանում կկառուցվեն նոր 4 մանկապարտեզներ, դրանք նախագծման փուլում են։ Արաբկիրում կվերակառուցվի թիվ 24-ը, կենտրոնում թիվ 1-ը, իսկ Ծարավախփյուրում եւ Նոր Խարբերդում կկառուցվեն նոր մանկապարտեզներ։ Զեկուցող փոխքաղաքապետ Լևոն Հովանիսյանին Ավինյանը հորդորեց անձամբ վերահսկել աշխատանքների իրականացումը։ Մենք անընդհատ այս նախագծման, հողի ընդլայնման, նոր հող հատկացման գործընթացների մեջ ենք, խնդրում եմ արդեն սենց ամփոփենք, դա ավարտին հասցնենք եւ հաջորդիվ արդեն զեկուցեք, թե երբեն հայտարարվելու շինարարության մրցույթները ամեն մեկի մասով։ Գործակարգավարական նիստին քաղաքապետարանի վերահսկողության վարչությունից զեկուցվեց, որ ուսումնասիրվել է Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում հոակի 2022-23 թվականների գործունեությունը եւ փաստաթղթերը, հայտնաբերվել են բազմաթիվ խախտումներ։ Պահեստի ծառանքների երկագրումը կատարվել է առանց համապատասխան պահանջագիր կազմելու։ 2022 թվականի փետրվարի 1-ից պահեստապետի պաշտոնում նյութապատասխանատու նշանակված անձը աշխատանքային պարտականություններ ստանձնելիս պահեստի փաստացի մնացորդի վերաբերյալ որևէ տվյալ չի ունեցել։ Վերջինիս կողմից պահեստի մնացորդի գույքագրում չի արվել։ Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում հոակի պահեստում ապրանքներ են ելքագրվել առանց համապատասխան փաստաթղթավորման։ Ոչ պիտանի մեքենաներն օգտագործել են որպես պահեստամաս։ Դրանք վերանորոգելու փոխարեն մեքենաները վերածել են ջարդոնի, իսկ հազարավոր աղբամաններ չեն փաստաթղթավորվել։ Պարզվել է, որ բացակայում են Երևան քաղաքի հաշվեկշում հաշվառված 201 հատ մետաղական աղբաման միավորի արժեք 138,000 դրամ, 27,738,000 դրամ արժեքով և 2,551 հատ պլաստմասե աղբաման միավորի արժեքը 88,591,750 դրամ, 229,539,700 դրամ արժեքով։ Խախտումներն ընդվորում այսքանը չեն, դրանք բազմազան են ու մեծ ծավալի։ Տիգրան Ավինյանը զգուշացրեց, նման դեպքերում ցանկացած պաշտոնյակ կփոխարինվի, չաշխատելու այլ ընտրանք չի լինելու, իսկ աղբահանության հիմնարկի շեղումները կփոխանցվեն իրավապահներին։ Այդե Կիրակոսյան, Free News, Ազատ Լուրեր։ Միջազգային նորություններին ծանոթացեք տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ հեռախոսազրույցում վերահաստատել է իր հստակ դիրքորոշումը Գազայի սահմանային Ռաֆա քաղաքի իսրայելյան հնարավոր ներխուժման վերաբերյալ։ Վաշինգտոնն ավելի վաղ հայտարարել էր, որ չի կարող աջակցել Ռաֆահի գործողությանն առանց համարժեք և վստահելի հումանիտար ծրագրի։ Ավելի վաղ ԱՄՆ ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քիրբին ասել էր, որ Իսրայելը համաձայնել է լսել ԱՄՆ-ի մտահոգությունները և մտքերը նախքան ներխուժումը սկսելը։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ժամանել է Սաուդյան Արաբիա ամերիկացի պաշտոնյայի մերձավոր արևելք ուղևորության առաջին կանգառն է։ Այսի նպատակն է արաբ գործընկերների հետ քննարկել Գազայի հետ պատերազմյան իրավիճակը և ճնշում գործադրել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի վրա ձեռնարկելու կոնկրետ ու շոշափելի քայլեր բարելավելու Գազայի հատվածում տիրող հումանիտար իրավիճակը։ Ակնկալվում է, որ Էր-Ռիադում Բլինքենը կհանդիպի Սաուդյան Արաբիայի բարձրաստիճան ղեկավարների հետ և ավելի ընդգրկուն հանդիպում կանցկացնի արաբական 5 երկրների՝ Կատարի, Եգիպտոսի, Սաուդյան Արաբիայի, Արաբական Միացյալ Էմիրությունների և Հորդանանի գործընկերների հետ։ Օտարերկրյա գործակալների մասին օրինագծի պատճառով Թբիլիսիում խորհրդարանի շենքի առջև անցկացված բազմահազարանոց բողոքի ակցիայի ընթացքում ապրիլի 28-ին բախումներ են տեղի ունեցել ցուցարարների և ոստիկանության միջև։ Ցույցի մասնակիցները խորհրդարանից պահանջել են հրաժարվել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի ընդունումից, որն ըստ ընդդիմության կրկնում է օտարերկրյա գործակալների մասին ռուսական օրենքը։ Խորհրդարանի շենքի մոտ բազմաթիվ ոստիկաններ են տեղակայվել, իրավիճակը սրվել է, երբ մի քանի ցուցարարներ փորձել են ճեղքել ոստիկանների շղթան։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն ասել է, որ նման օրենսդրությունն անհրաժեշտ է դրամաշնոր ստացողների ֆինանսական թափանցիկությունն ապահովելու համար։
Ամերիկյան Օկլահոմա նահանգը պատուհասել է հորդառատեղումներով սաստիկ փոթորիկը, որը հանգեցրել է մի շարք տորնադոների ձևավորմանը։ Դրա հետևանքով զոհվել է առնվազն 4 մարդ, այդ թվում 1 երեխա։ Օկլահոմայի նահանգապետը նահանգում արտակարգ դրություն է հայտարարել անցած հանգստյան օրերին Օկլահոմայի որոշ հատվածներում միաժամանակ մի քանի խոշոր և չափազանց վտանգավոր տորնադոներ են գրանցվել։ Ըստ ազգային եղանակային ծառայության որոշ վայրերում քամու պորտկումները հասել են 218 կիլոմետր ժամարագության։ Անդրադառնանք այլ թեմաների, Փաշինյանը տիկնոջ հետ Չարենցավանում ներկա եղել վարչապետի գավաթ սեղանի թենիսի սիրողական մրցաշարին, որին առաջին անգամ մասնակցել են միայն դպրոցականները։ Վարչապետը հաղթողներին և մրցանակակիրներին պարգևատրելուց հետո իր ելույթում ընդգծել է, որ նմանատիպ մրցաշարերը ավելի շատ կապված պետք է լինեն դպրոցի հետ։ Չարենցավանի Արա Մանուկյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցում անցկացվել է վարչապետի գավաթ սեղանի թենիսի սիրողական մրցաշարի եզրափակիչ փուլը, որի ընթացքին հետևել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ։ Այս տարի առաջին անգամ մրցաշարն անցկացվել է միայն դպրոցականների համար։ Ընդհանուր առմամբ հանրապետության բոլոր դպրոցների շուրջ 45% է ընդգրկվել վարչապետի գավաթ սեղանի թենիսի սիրողական մրցաշարի նախընտրական փուլերում։ Մրցումներին Երևանի և մարզերի 626 հանրակրթական ուսումնական հաստատությունների 5-ից 9-րդ և 10-ից 12-րդ դասարանների 3100-ից ավելի աշակերտներ են մասնակցել։ Մրցաշարի հաղթողներն ու մրցանակակիրները պարգևատրվել են ԿԳՄՍ նախարարության համապատասխան կարգի հավաստագրերով, գավաթներով, մեդալներով, նաև դրամական պարգևներով։ Հաղթողներին և մրցանակակիրներին պարգևատրել են Նիկոլ Փաշինյանն ու կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Ընդհանուր հաշվարկով առաջին տեղ գրաված դպրոցը ստացել է 4 միլիոն դրամ, երկրորդ տեղում հանգրվանածը 2.5 միլիոն, լավագույն եռյակը եզրափակած է 1.5 միլիոն։ Պարգևատրումից հետո Փաշինյանը հանդես է եկել ելույթով, ընդգծելով, որ սեղանի թենիսի մրցաշարը միայն դպրոցականների մասնակցությամբ անցկացնելը ճիշտ որոշում է այն առումով, որ այն բոլորովին այլ էմոցիա և տրամադրություն է հաղորդել մրցաշարի մասնակիցներին և հանդիսատեսին։ Կարծում եմ շատ կարևոր է, որ այս ընթացքում մենք երեխաների հետ, երեխաները միմյանց միջև հաստատ նոր ընկերություններ են հաստատել, նոր հարաբերություններ են հաստատել և այդ ընկերությունը հույս ունենք շարունակվի։ Այս մրցաշարը կարծում եմ շատ կարևոր է նաև ուսուցիչների աշխատանքը ընդգծելու տեսակետից, որովհետև ես կարծում եմ, իհարկե մեր աշակերտների հաղթանակների մի զգալի մասը, եթե ոչ մեծ մասը, վստահաբար մեծ մասը մեր ուսուցիչների աշխատանքն է, և իհարկե շատ կարևոր է, որ մենք հնարավորություն ենք ունենում նրանց հրավիրել բեմահարթակ և ընդգծել նրանց աշխատանքը և նրանց աշխատանքի արդյունավետությունը։ Փաշինյանը համոզված է, որ վարչապետի գավաթ մրցաշարն ավելի շատ պետք է կապված լինի կրթության դպրոցի հետ։ Վարչապետը նշել է, որ պետք է հետևողականորեն զարգացնել այս ուղղությունը, նաև հաշվի առնելով, որ սրանով առողջ ապրելակերպն է քարոզվում, ինչն ունի և առողջապահական, և կրթական, և մեր երկրի մարզական ամբիցիաներն աջակցելու նպատակ։ Առջևում խճուղավախքի մրցաշարն է, և մենք համոզված ենք, նույնքան հրաշալի 2 օր անցկացնենք մեր դպրոցականների հետ, և ուզում եմ ընդգծել նաև իսկապես, որ շատ կարևոր է, իհարկե 2 տարիքային խմբում էլ առաջին և երկրորդ տեղերը գրավեցին Երևանի և Վանաձորի ներկայացուցիչները, բայց մրցաշարի եզրափակիչ մասում ներկայացված են հանրապետության տարբեր մարզերի, տարբեր դպրոցներ, տարբեր տարիքային խմբերի, փոքր տարիքային խմբերում նրանք, ովքեր այս տարի չհասցրեցին մրցանակներ նվաճել, հաջորդ տարի համոզված եմ ավելի լավ հանդես կգան և այդ հնարավորությունը ունեն, իսկ նրանք, ովքեր 12-րդ դասարանում են, այս տարի դպրոցը կավարտեն, և կարծում եմ այս հաճելի մրցաշարի հուշերը, առավել ևս հաղթածները իրենց հետ կտանեն իրենց հետագա կյանքի տպավորություն որպես։ Հայաստանի ղեկավարը նաև շնորհակալություն է հայտնել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը կազմակերպչական աշխատանքները պատշաճ մակարդակով իրականացնելու, իսկ սեղանի թենիսի ֆեդերացիային մրցաշարն արդար, ազատ, թափանցիկ անցկացնելու համար։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։
Անցնենք մարզական նորություններին։ Հայ մարզիկները 10 մեդալ են նվաճել բռնցքամարտի և սպորտային մարմնամարզության Եվրոպայի առաջնություններում։ Բռնցքամարտում Եվրոպայի փոխ-չեմպիոն են դարձել Բարեղամ Հարությունյանն ու Նարեկ Մանասյանը, իսկ մարմնամարզությունում ոսկե մեդալ են նվաճել Համլետ Մանուկյանը, արծաթե մեդալ Արթուր Դավթյանը։ Որվա կարևոր մարզական նորությունները։ Հայ մարմնամարզիկները 3 մեդալ են նվաճել Իտալիայի Ռիմինի քաղաքում կայացած Եվրոպայի մեծահասակների և երիտասարդների առաջնությունում։ Մեծահասակների մրցապայքարում հենացակ վարժությունում արծաթե մեդալակիր է դարձել Եվրոպայի կրկնակի և աշխարհի չեմպիոն Արթուր Դավթյանը։ Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիրը եզրափակիչում վաստակել է 14.850 միավոր։ Եվրոպայի չեմպիոնը դարձել բրիտանացի Ջեք Ջերմեյնը, որը վաստակել է 14.883 միավոր։ Երիտասարդների պայքարում էլ նժույգ թափեր վարժությունում Եվրոպայի չեմպիոն է դարձել Համլետ Մանուկյանը, որը եզրափակիչում վաստակել է 14.500 միավոր։ Նույն վարժությունում բրոնզե մեդալակիր է դարձել Հայաստանի մյուս ներկայացուցիչ Մամիկոն Խաչատրյանը, որը վաստակել է 14.266 միավոր։ Բարեղամ Հարությունյանն ու Նարեկ Մանասյանը արծաթե մեդալակիր են դարձել Սերբիայի մայրաքաղաք Բելգրադում ավարտված բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունում։ Հարությունյանը 48 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչում 0-5 հաշվով պարտվել է Ռուսաստանը ներկայացնող հայ բռնցքամարտիկ Էդմոնդ Խուդոյանին, իսկ Մանասյանը վնասվածքի պատճառով չի ներկայացել 92 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչին, որոնք պետք է մրցեր ռուսաստանցի Մուսլիմ Գաջի Մագոմեդովի հետ։ Ավելի վաղ կանաց Հայաստանի հավաքականից բրոնզե մեդալակիր էին դարձել Անուշ Գրիգորյանը և Անի Հովսեփյանը, տղամարդկանց ընտրանոց Արթուր Բազեյանը, Արթուր Սահակյանը և Արարատ Հարությունյանը։ Փյունիկը Հայաստանի Պրեմիեր լիգայի 31-րդ տուրի վերջին խաղում Ջունիոր Սպորտ մարզադաշտում ընդունել է գործող չեմպիոն Ուրարտուին և վստահ հաղթանակ տարել 5-0 հաշվով։ Գոլի հեղինակ են դարձել ռուս պաշտպան Միխայիլ Կովալենկոն, բրազիլացի վինգեր Վագներ Գոնսալվեսը, կիսապաշտպան Դավիթ Դավիթյանը, հարձակվողներ նիգերիացի Յուսուֆ Օտուբանջոն և հոլանդացի Սեմ Հենդրիքսը։ Փյունիկը 67 միավորով վերադարձել է երկրորդ տեղ, Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը 1 միավոր է զիջում առաջատար Նուային, որն այս տուրում պարտվել է Գյումրիի Շիրակին։ Երրորդ տեղ նահանջած Արարատ Արմենյան ունի 65 միավոր, Դմիտրի Գունկոյի գլխավորած Ուրարտուն էլ 44 միավորով մնացել է 4-րդ տեղում։ Իտալիայի նորնածաչեմպիոն Ինտերն Սերիա 34-րդ տուրում ընդունել է Տորինոին և հաղթել 2-0 հաշվով։ Ինտերի կազմում մեկնարկից խաղի մասնակցել է Հայաստանի ազգային հավաքականի նախկին ավագ Հենրիխ Մխիթարյանը, որը 56-րդ րոպեին գոլային փոխանցում է կատարել Հական Չալհանոգլուին։ Սիմոնե Ինզագիի գլխավորած թիմը միավորների քանակը հասցրել է 89-ի, Տորինոն 46 միավորով 10-րդն է։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Այսօր Պարի միջազգային օրն է, Երևանի թատրոնի և կինոպետական ինստիտուտի առջև էլ տեղի է ունեցել Պարային ֆլեշմոբ։ Այն նվիրված էր Կարին ավանդական երգի Պարի խմբի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Կինոսյանի հիշատակին։ Երխուշտա, այս պարն է լինելու Հայաստանի հաղթանակի գրավականը, ասաց Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի խորեոգրաֆիայի ամբիոնի վարիչ Լիանա Հակոբյանը, նշելով, պետք է պարենք, գնանք հաղթենք, հետ գանք ու կրկին պարենք։ Ամենակարևոր ֆենոմեն ինձ համար հայ լինելն է, ամեն ինչում հայրեն տեսնելն է, հայրեն երգելն է, հայրեն պարելն է։ Ինձ թվում է, միշտ որ ինձ ասում են Պարի միջազգային օրը ինչ եք պարելու, ես ասում եմ, կա որևիցե մի երկիր, որ իր ազգայինը չպիտի պարի։ Եվ դա մեզ համար մեծ ձեռքբերում է, եւ որ մեր ամբողջ աշխարհին ցույց տանք եւ ներկայացնենք, որն է մեր ազգային պարը։ Պարուսույցները նախքան պարի դասավանդումը ուսանողներին ներկայացնում են տվյալ պարի պատմությունն ու խորհուրդը։ Մենք պատմում ենք, ինչի մասին ենք պարում, մենք պատմում ենք ամբողջ պատմությունը պարի, ովքեր են պարել, ինչ հագուստներ են գրել, որտեղ պետք է պարենք, ամեն պար ունի իր ծեսը, ամեն ավանդույթ պահպանելու համար մենք պարտադիր բացատրում ենք այդ ամենը, նոր ոտքի ենք կանգնում։
Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի ռեկտոր Սառան Ալբանդյանը լրագրողների հետ զրույցում ասաց, որ միջոցառումը նվիրված է Կարին ավանդական երգի Պարի խմբի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Կինոսյանի հիշատակին։ Նա նշեց. «Շարունակում ենք մեծ պարուսիցի կիսատ թողած գործը։ Չենք կարող անտեսել ազգային ժառանգության պահպանման ուղված նրա ահռելի լուրջ աշխատանքը»։ Այս ընթացքում շատ աշակերտներ, շատ ուսանողներ է թողել, ինքը մեր բուհի դասախոսներից էր եւ այս ուղղությունը ինքը զարգացրեց, մեր բուհ ներմուծեց եւ մենք պատրաստվում ենք այս ուղղությունը պահպանել, զարգացնել եւ ինչպես տեսակ դա ոչ միայն իմ ցանկությունն է, այլ նաեւ ամբողջ թիմի, որովհետեւ դուք տեսակ գրեթե ամբողջությամբ մեր վարչական կազմը, դուք տեսակ մեր դասախոսական կազմը, ուսանողները, որոնցից շատերը ինքնակամ էին միացել այս ֆլեշմոբին եւ դեռ իհարկե հրապարակում էլի կտեսնեք։ Թատրոնի եւ կինոյի ինստիտուտի ուսանողուհի Արմինե Աբրահամյանն էլ վստահ է, պարոն Գինոսյանի առաքելությունը ծառայել է իր նպատակին։ Կարծում եմ նա շատ լավ սերմանել է դա մեր երիտասարդության մեջ, քանի որ այդ ձգտումն էլ որ կա, որ երիտասարդները հավաքվում են, ինչ որ պարեր են փորձում սովորել ինքնին, թեկուզ որ կապ չունեն պարարվեստի հետ, բայց իրենց այդ ձգտումը շատ կարևոր է, ես կարծում եմ դա միանշանակ գալիս է պարոն Գինոսյանից, եկել է պարոն Գինոսյանից, չգիտեմ, կարծում եմ նա շատ մեծ գործ է կատարել մեր պարարվեստի մեջ։ Նաև պարով կկերտենք մեր հաղթանակը, նշեց Արմինե Աբրահամյանը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այս քանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։